Անվոր եւ որդվո եւ օգնի սրտո ամեն։ Ամեն։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ։ Դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ նշաններ տեսակ, այլ որովհետեւ կերակ այդ հացից եւ կշտացակ։ Ավետարանական այս խոսքերը Հովանու ավետարանից են, այսօրվա ընթերցվածից։ Մեր Տեր Հիսուս 5000 հոգու կերակրել էր։ Այնուհետև այս հրաշքից, մեծ հրաշքից հետո Տեր Հիսուս Գալիլեա լճի մյուս ափն է անցնում։ Եվ ժողովուրդը փնտրում է Հիսուսին չի գտնում։ Տեր Հիսուս գալիս է Կապեռնաում։ Եվ ահա ժողովուրդը նստելով նավակներ Գալիլեա լճից անցնում է մյուս կողմ Կապեռնաում Հիսուսին փնտրելու համար։ Երբ տեսնում են նրան, ասում են. Վարդապետ, երբ եկար այստեղ։ Եվ ահա հենց այստեղ է, որ մեր Տերը հետևյալ խոսքերն է ասում այսօրվա ավետարանից. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ նշաններ տեսակ, այլ որովհետև կերաք այդ հացից եւ կշտացաք։ Այդ որ հացից, այն որ ինքը բազմացրել էր եւ տվել էր մարդկանց, այդ 5000 հոգու։ Շարունակելով իր խոսքը, մեր Տերն ասում է. Գնացեք, աշխատեք, ոչ թե կորստյան ենթակա կերակուրի համար, այլ այն կերակուրի, որը մնում է հավիտենական կյանքի համար, որը մարդու որդին կտա ձեզ, քանի որ նրան իր կնիքով հաստատել է Հայրը Աստված։ Եվ նրան ասացին մարդիկ. Ինչ անենք, որ Աստծո ուզած գործերը կատարենք։ Եվ ահա մեր Տեր Հիսուս պատասխանում է նրանց ասելով. Աստծո ուզած գործն այս է, որ հավատաք նրան, ում նա ուղարկեց։ Ուրեմն մարդիկ հին ժամանակ է, այսօր է, Աստծո հետ հարաբերության մեջ, երբ առաջին իսկ սկսում են Աստծուն դիմել, իրենց իսկ կերակուրի համար են դիմում, իրենց նյութական մարմնավոր կարիքների համար։ Փնտրում են Աստծուն, որպեսզի Աստված իրենց նյութականը բարելավի, մարմնավորը, կենցաղայինը, բոլոր ժամանակներում է այսպես եղել։ Իսրայելի ժողովուրդը, երբ Եգիպտոսից դուրս եկան եւ անապատում եղան, հիշում եք, չէ՞, 40 տարի անապատի մեջ եղան։ Եվ ինչով կերակրվեցին նրանք։ Մանանայով։ Տեր Աստված ամեն օր իրենց մանանա էր ուղարկում, որպեսզի այդ մանանայով կերակրվեին եւ կարողանային իրենց գոյությունը անապատի մեջ պաշտպանել։ Եվ ահա այս նույն ժողովուրդը արդեն Տեր Հիսուսի ժամանակ, երբ նրան ետևում էին, նրա ետևից գնում էին, նրա խոսքերը լսում էին, տեսնում էին նրա հրաշքները կատարած, հիվանները բժշկվում էին, կույրերը տեսնում էին, կաղերը քայլում էին, եւ վերջի վերջո ամենամեծ հրաշքներից մեկը կատարեց, 5000 հոգու չհաշված կանանց եւ երեխաներին կերակրեց մեր Տերը հացով։ Եվ այս նույն ժողովուրդը ընդամենը շատ կարճ ժամանակ անցած, եւ արդեն կերան, կշտացան, երբ տեսան Հիսուս չկա, նորից սկսեցին նրան փնտրել։ Ինչքան կարող ես ուշ մնալ, արդեն սովածացել էին։ Սկսեցին նորից փնտրել Տեր Հիսուսին։ Բայց ինչի համար էին փնտրում? Դարձյալ հացի համար, դարձյալ ուտելու համար։ Մինչև այսօր մարդիկ փնտրում են Աստծուն իրենց նյութականի, մարմնավորի, կենցաղայինի համար։ Եվ տեսեք, մենք երբ որ գալիս ենք դեպի եկեղեցի, գրեթե մեծամասամբ, եթե ոչ բոլորը, բայց մեծամասամբ ինչ որ մի բան ենք ուզում Աստծուն, տուր ինձ Աստված,
Եվ այս դուր ինձի շարքը շատ կարող է լինել։ Եվ այսպես հնում է եղել եւ այսօր էլ կա։ Եվ մեր Տեր Հիսուս ինչ ասաց ժողովրդին։ Դուք ինձ փնտրում եք, որովհետեւ կերաք այդ հացից եւ կշտացաք, որովհետեւ դուք գիտեք, զորություն ունի Աստված տալու մարդուն ամեն բան։ Ինչ որ մարդը խնդրում է, որովհետեւ ինքն է ասել, խնդրեք եւ ձեզ կտրվի։ Փնտրեցեք եւ կգտնեք, բախեք եւ ձեր առաջ կբացվի։ Բայց ինչ խնդրենք առաջին։ Ինչ ուզենք Աստծուց։ Երբ մարդը իր բերանը բացում է Աստուծո առաջ, ինչ պետք է ասի։ Տեր, եթե իմ շրթունքները բացվեն, իմ բերանը թող երկի օրտնությունը քո։ Ամեն բանից առաջ, ինչ էլ որ մենք ունենք այս կյանքում, ինչ էլ որ մեզ բաժին է ընկել, երբ մենք կանգնում ենք աղոթքի, պետք է Աստծուն փառք տանք։ Փառք քեզ Տեր Աստված իմ, ամեն բանի համար փառք քեզ Տեր, այն ինչ որ ունեմ, շնորհակալ եմ, որ ինձ տվել ես ամեն ինչ։ Ես շնորհակալ եմ քեզանից, փառք քեզ Տեր, դժվարությունների համար նույնիսկ շնորհակալ եմ, որովհետև ես բազմաթիվ անգամներ ասել եմ, եւ մեր եկեղեցու հայրերն են ասում, որ դժվարությունները մարդկանց կոփում են, եւ դժվարությունների միջով անցնելուց մարդը ինչ է ձեռք բերում, համբերություն, խոնարհություն, իմաստություն։ Այնուհետև մեղա քեզ Տեր, մեղա քեզ Տեր իմ եւ Աստված իմ, մեղավոր եմ ամեն բանի համար, դու ինձ տվեցիր ամեն ինչ, ես չհասկացա, դու ինձ այս կյանքը տվեցիր, ես չգնահատեցի, ես ավելին ուզեցի, բայց ինչքան շատ ուզեցի, այնքան շատ կորցրեցի, մեղա քեզ Տեր, դու ինձ տվեցիր ընտանիք, դու ինձ տվեցիր զավակներ, բայց չգնահատեցի այս ամենը, չհասկացա խորապես, ընտանիքը որ տվել են, ոչ թե օրհնություն նկատեցինք, այլ դժվարություն, ընտանիքը որ տվեցին, ոչ թե երջանկություն տեսավ մարդը, այլ ազատությունից զրկվել, եւ շատ անգամ չգնահատեցինք եւ չհասկացան, դու տվեցիր ընկերություն, եղբայրություն, բայց մենք ընկերության, եղբայրության մեջ հավատարմությունը չտեսանք, չհասկացանք, դու տվեցիր միտք, Աստված միտք է տվել մարդուն, խելք, բայց այդ խելքն ու միտքը չօգտագործեցին քո փառքի համար, դու տվեցիր խոսք մեզ, խոսելու իրավունք, բայց այդ խոսքի մեջ մարդը ավելի շատ բամբասեց, հայոյեց, սուտ խոսեց, քան թե աղոթեց, եւ մեր աչքերը փոխանակ լույսը փնտրեին, Աստված փնտրեին, Աստվածաշունչ կարդային, բարին տեսնեին հակառակը, տեսանք վատը եւ վատի վրա մեծ ուշադրություն դարձրեցին։ Ահա այսպես չկարողացան գնահատել այն, ինչ որ Աստված մեզ տվել է, չգոհացանք նրանից, ինչ որ ունենք։ Այսպիսի մի պատմություն կա, մի պրոֆեսորի, մի դասախոսի ուսանողներ, արդեն շրջանավարտներ, հասուն տարիքի մեջ, որոշում են այցելեն իրենց սիրելի դասախոսին, ուսուցչին, եւ հավաքվում են մի քանի հոգով եւ գնում են իրեն պրոֆեսորի տուն։ Դասախոսը տեսնելով իր նախկին շրջանավարտներին շատ է ուրախանում, որ իրեն այցի են եկել, հրավիրում է տուն, նստում են, զրուցում են,
Եվ հարցնում է ո՞նց է, ինչպես է, ինչ է կարել, ուր է հասել։ Եվ ամեն մեկը տարբեր բաներ է ասում, բայց շատերը նաև բողոքում են հիմնականում կյանքից։ Այս չստացվեց, այն չեղավ, այս արեցինք չեղավ, այն էինք ուզում անենք, չի ստացվում, այսքան սովորել ենք, չենք կարողանում ճիշտ օգտագործել մեր այդ ամբողջ գիտելիքները։ Եվ այդ ընթացքում դասախոսն առաջարկում է սուրճ խմել։ Բոլորը համաձայնվում են, ինքը գնում է իր ձեռքով սուրճ է դնում, սուրճը բերում է սկուտեղի վրա, սրճեփի մեջ, եւ բաժակները, տարբեր տեսակի բաժակներ է բերում դասախոսը։ Պարզ, հասարակ եւ թանկարժեք։ Եվ սուրճը լցնում է բոլոր բաժակների մեջ։ Իր ուսանողները, շրջանավարտները բոլորը թանկարժեք բաժակներ են դարձնում։ Եվ նայում են տեսնեն, ով ինչ բաժակ վերցրեց։ Իսկ պարզ ու հասարակները մնում են։ Եվ ահա այս դասախոսն ասում է. Ձեր ողջ խնդիրների արմատը ահա այստեղ է։ Որ դուք ուզում եք վերցնել ամեն ինչ լավ կյանքում, բայց չհասկանալով, որ բաժակներից սուրճի համը չի փոխվում։ Բաժակները ձեր աշխատանքն են, ձեր դիրքը, ձեր պաշտոնը, ինչ որ դուք հասել եք, իսկ սուրճը այն կյանքն է, որ դուք ունեք։ Դուք փոխանակ, գողանակ նրանից ինչ որ ունեք, այլ փորձում եք այս աշխարհից վերցնել ամենալավը։ Եվ շատ անգամ դա ձեզ չի հասնում, որի համար է նեղվում եք, նեղանում եք, դժգոհում եք եւ վերջը վերջով հեռանում Աստծոց։ Ուրեմն սիրելիներս, այս պատմությունը մեզ սովորեցնում է, որ մենք գոհանանք նրանից, ինչ որ ունենք, այն ինչ որ տվել է մեզ Աստված, դրանից պետք է համուղոտ առնենք։ Չգոհանալով մեր ունեցածից, մարդու մեջ ինչն է ծնվում? Նախանձը եւ ագահությունը։ Ուրեմն վերջի վերջո մենք պետք է հասկանանք, սիրելիներս, որ մենք Աստծուն պետք է փնտրենք մեր փրկության համար, ուրիշ ոչ մի բան։ Իսկ մեր փրկության համար նախ եւ առաջ պետք է փորձենք չարիքից ազատվել։ Չար բաներ, որ մեր մեջ կան, դրանցից ազատվել։ Վատ երևույթներից ազատվել։ Վատ սովորույթներից ազատվել։ Եվ դեպի Աստված քայլել։ Փառք տալ ամեն բանի համար, ինչ որ ունենք։ Գոհանալ ամեն ինչից, ինչ որ ունենք։ Ինչ որ այսօր մենք ունենք։ Ժողովուրդը ինչ ասաց Հիսուսին։ Ինչ անենք, որ Աստծո գործը գործենք։ Որն է Աստծո գործը։ Եվ մեր Տեր Հիսուս շատ գեղեցիկ, ընդամենը մի նախադասության պատասխանեց։ Աստծո գործը այն է, որ հավատակ նրան, ում Աստված ուղարկեց։ Ում ուղարկեց Աստված։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Փրկչին աշխարհ, հավատացեք նրան, հավատացեք Տեր Հիսուսին, եւ ամոթով չեք մնա։ Աստծո որդու հավատալով, Աստծո որդու պատգամներով ապրելով, Տեր Հիսուսի պատվիրաններով ապրելով, նրա ետևից քայլելով, մեր խաչը վերցնելով եւ նրա ետևից քայլելով կփրկվենք։ Դժվար է խաչի ճանապարհ քայլել, որովհետև այն նեղ ճանապարհ է, բայց փրկության ճանապարհ է։ Երանի այն մարդուն, ով կապրի Աստծո օգնության մեջ, ով կապրի խաղաղության ու սիրո մեջ, երանի այն մարդուն, ով ողորմած է, երանի այն մարդուն, ով խաղաղարար է, երանի նրան, ով արդարությունն է փնտրում, երանի նրան, ով աղքատ է հոգով, երանի նրան, ով հալածվում է Աստուծո համար, արդարության համար, որովհետև դուք կժառանգեք արքայությունն Աստծո։ Թող Տերը բոլորիդ օրհնի, որպեսզի
Աստծո խոսքով ապրեք, մեր կերակուրը մեզ համար առաջինը դարձնենք Աստծո պատվիրաններն ու պատկանները, եւ այս կեր բոլոր դժվարությունների մեջ, բոլոր փորձությունների մեջ մեր կարողանանք քայլել դեպի լույս եւ դեպի ճշմարտություն, որ ինքն է Տեր Հիսուս Քրիստոս. Amen. Amen.